մի գյուղում, ով իր գյուղի բնակիչներին վերածել է սևի ու սպիտակի, ով ՔՊ-ական է, իրենց սպիտակն է, ով ՔՊ-ական չէ։ Ընդդիմադիր մենք, Արտյոմ Սիմոնյանը կանգնած էր, բնակչի հետ խոսում էր, առանց ամաչելու, առանց վատը զգալու, վաղը քո հետևից Նիկոլը առաջինն է գալու։ Տղա ջան, ամենաառաջինը քո հետևից Նիկոլը գալու է, հիշի, այս ընտրություններից հետո գալու է։ Եկել կանգնել պատուհանը իջացրել է, լակոտի պահվածք, էլի լակոտի։ Ասում է, տարեք դրան պահեք։ Դու ո՞վ ես։ Կա, այդ տեսանյութն էլ կա, այդտեղ լրատվամիջոցներ կան, արձանագրել են։ Այդ տեսանյութն էլ կա։ Դու ո՞վ ես։ Ես ասել եմ, ասում եմ, գալու է առաջինը ձեր հետևից, առաջին թիրախը դուք եք լինելու։ Շատ մի ոտքի տակ ընկեք, մի արեք։